Բարև ձեզ, ես Արմինեն եմ Ավագյան, իմ գործընկերուհին ներկայացնում կրթություն և հետազոտություններ հիմնադրամը, 17 հատուկ դպրոց։ Մենք ինչ ենք երկուսով այսօր ես սեսիան անում, որովհետև փորձեցինք նաև կրթության ուսուցման համընդհանուր ձևավորումը ձեզ ներկայացնել, համ միաժամանակ համատեղ դասավանդում անել, որովհետև հաճախ համատեղ դասավանդման մասին խոսում ենք, որոշ դպրոցներում նաև ուսուցչի օգնականներ ունենք, բայց ուսուցչի օգնականը այն համատեղ դասավանդումը, որը ըստ էության պիտի արվի, չի անում, այլ ինչ-որ երեխաներին զբաղացնելով կամ վարքը հսկելով է զբաղվում, այսօր մենք կփորձենք ձեզ համատեղ դասավանդման նաև ցուցադրում անել։ Խոսելու ենք ուսուցման Մեր կարծիքով համատեղ դասավանդում կարող է անել ոչ միայն ուսուցչի օգնական, այլ ցանկացած մասնակից դպրոցի։ Դա կարող է լինել բազմամասն դիտական ծրագիր անդամ, դա կարող է անել նույնիսկ կամավորը, այսինքն ցանկացած մարդ, որը դասարանն է պահին, նույնիսկ ծնողը, որը որ այդ պահին ներկա է դասարանում, ուսուցիչը կարող է օգտագործել որպես օժանդակող, այսպես մասնակից, որ համատեղ դասավանդում անել։ Դրա համար ընդհանրապես պետք է ինքը բաց լինի և այդ մարդու ռեսուրսը օգտագործի։ Եվ համընդհանուր ձևավորման մասին մեր խոսքը կսկսենք Ռոն Մեյսով, որը ճարտարապետ էր, տեղաշարժվում էր անվասայլակով ու անվերջ պայքարում էր անհարմարությունների դեմ, անընդհատ բողոքում էր այդ անհարմարությունների դեմ, շինությունների ոչ մատչելիության դեմ, և ի վերջո ներմուծեց ճարտարապետության մեջ համընդհանուր ձևավորում կոչվածը, որը ենթադրում է ցանկացած շինության մատչելիությունը ցանկացած մեկի համար։ Հիմա մենք այստեղ սլայդի վրա մի քանի օրինակներ ունենք, հաջորդը, ահա, այստեղ լավա, օրինակ այդ սահող դռները, որոնք ի սկզբանե ձևավորվել են սայլակով տեղաշարժվող մարդու համար, որպիսի նա ենթարենք դուռը բացելիս սայլակով դրան հետ չգնա կամ առաջ գնա, այլ բացի և սայլակով կարողանա դուրս գալ, բայց այսօր բոլորս ենք օգտագործում և շատ ավելի փոքր տարածություն ունենալու դեպքում և տարբեր խնդիրների դեպքում համարում ենք ավելի հարմարավետ տարբերակ, քան դասական ձևով բացվող փակվող դռները։ Այսինքն ստացվում է այնպես, որ համընդհանուր ձևավորումը ոչ թե որոշակի սահմանափակումներ ունեցող անձանց համար միջավայրը հասանելի դարձնելու միջոց է, այլ առհասարակ յուրաքանչյուրի համար։ Եվ նույնը հիմա կրթությանը, երբ որ տեղափոխվենք, կրթության մեջ էլ դա կտեսնենք, չենք կենտրոնանում կոնկրետ անձանց վրա, ի սկզբանե ստեղծում ենք տվյալ մեթոդաբանությունը, ներմուծում ենք այս կամ այն աշակերտի կրթական կարիքները հաշվի առնելով, բայց դրանից բոլորն են շահում։ Հաջորդ տարբերակը աստիճանների թեքա հարթակներն են, որոնք նորից ստեղծվել են անվասայլակով տեղաշարժվող անձանց համար, բայց նրանցից օգտվում են մանկասայլակով զբոսնողները, հեծանիվ կամ այդ ռոլիկներ քշողները, նաև տարեց մարդիկ, ովքեր ասենք կամ ծնկի խնդիր ունեցողները, ովքեր աստիճանը բարձանալիս իջնելիս անդադ պիտի ծնկան հոդում ոտքը ծալեն, և նույնպես կարող են օգտվել սրանցից։ Մեկ այլ օրինակ, ես բերեմ համընդհանուր ձևավորման, որոնք օգտագործում են սմարթֆոններ, և գրեթե բոլորը գիտեք, որ սմարթֆոնները ունեն ձայնով կառավարվող համակարգ։ Դա իրականում գույների համար է արվել, բայց մենք շատ ժամանակ մանավանդ կանայք, շատ ժամանակ աշխատելու ընթացքում, երբ որ չենք կարողանում ձեռքերից մաքրենք և ձայնով ենք ասում, այսինչ մարդու համար է հավաքի կամ Google, այսինչ բանը պոեզդ։ Դա է համընդհանուր ձևավորման տարը, որը բոլորս օգտագործում։ Այո, և վերջին օրինակը, որը ես կավելացնեի, այդ տողատակերն են, վազող տողերը, ի սկզբանե դրանք ձևավորվել են լսողության խնդիր ունեցող անձանց համար, որպիսի տեղեկատվությունը, ֆիլմը, նորությունները, ինչը որ նայում են, մաչելի լինի, հետագայում էլի լայնորեն կիրառվում են, մենք դրանցից օգտվում ենք, եթե տվյալ նյութի լեզվին լիարժեք չենք տիրապետում, չէ, վազող տողերը օգնում են այդ հարցում, նաև ենթադրենք, եթե տանը որևէ մեկը քնած է, մյուսը կարող է տողատակերով այդ ֆիլմը նայել առանց ձայնը բարձրացնելու, այսինքն նորից ստեղծվեց որոշակի նեղ թիրախավորված կոնտինգենտի համար, հետո ընդհանուր տարածում գտավ և կիրառվեց շատ շատերի կողմից։
Այս բոլոր գաղափարները ներառական կրթության ներդերմանը զուգընթաց սկսեցին մտնել կրթական ոլորտ, որովհետև ինչպես որ շինարարության մեջ է վերակառուցելը, վերաձևակերպելը, վերաձևավորելը թանկարժեք եւ ժամանակատար, նույնքերպ էլ կրթության մեջ, եթե դու անում ես, հաճախ մեր ուսուցիչները ասում են, այդ 45 րոպեի ընթացքում ոնց հասցնենք այս ինչ երեխային էլ ժամանակ հատկացնենք, այսինքն ոնց որ որովհետև պատկերացնում են, որ մի ինչ-որ առանձնահատուկ մի բան պիտի անեն։ Եթե մենք խոսում ենք կրթության համընդհանուր դիզայնի ձևավորման մասին, մենք այլևս չենք խոսում ավելորդ ժամանակ որևէ մեկի հատկացնելու մասին, այլ խոսում ենք դասը ձևավորելու, այն կերպ ձևավորելու մասին, որպիսի այն մաչելի լինի ցանկացած մեկին եւ որպիսի դրանից շահեն բոլոր աշակերտները։ Եվ հիմնական սկզբունքները, ասենք, ուսուցման համընդհանուր ձևավորման, իդեպ անգլերեն տարբերակով ավելի հաճախ կհանդիպեք UDL, Universal Design for Learning։ Այդ հայերեն տարբերակն ենք մենք ձեզ ներկացնում, երեք հիմնական սկզբունքներն են՝ նյութի մատուցման բազմազան տարբերակները, արտահայտվելու բազմազան տարբերակներ ընձեռնելը եւ ներգրավվելու բազմազան տարբերակները։ Ինչ նկատի ունենք սրանցից յուրաքանչյուրի տակ, նյութի մատուցման բազմազան տարբերակներ ասելով, նկատի ունենք այդ դասդասանային համակարգը եւ ուսուցչակենտրոն կրթական կրթությունը վարելու տարբերակը պիտի մոռանանք, եթե խոսում ենք ուսուցման համընդհանուր ձևավորման մասին։ Այսինքն նյութը պիտի մատուցվի ոչ թե բացառապես ուսուցչի բանավոր խոսքով եւ տպագիր դասագրքով, այլ նյութը պիտի մատուցվի ուսուցչի խոսքով, սահի կաշարով, էլեկտրոնային դասագրքով, որի տարաչափերը կարող են մեծանալ եւ փոքրանալ, եւ բազմազան տարբերակներով, որպիսի բոլոր աշակերտների համար մատուցվող նյութը հասանելի լինի։ Եթե խոսում ենք արտահայտվելու բազմազան տարբերակների մասին, ապա ոչ թե էլի վերադառնանք դասականին, ես պատմեցի, ձեզ հանձնարարեցի, գնացիք սովորեցիք, վաղ եկաք դուք պատմեցիք, իսկ ինչ կլինի այն աշակերտների հետ, ովքեր չեն խոսում։ Բազմազան արտահայտվելու բազմազան տարբերակներ ասելով նկատի ունենք, որ աշակերտը իր ընկալած տեղեկատվությունը կարող է արտահայտել ցանկացած տարբերակով։ Այստեղ մի քանիսը նշված են, օրինակ գործողություններ կատարելու տարբերակ, արտահայտվելու հնարավոր տարբերակ, կամ ես չգիտեմ, մատով ցույց տալու տարբերակ, այսինքն կախված աշակերտների հնարավորություններից, դրանք կարող են շատ բազմազան լինել։ Աշակերտը կարող է չխոսել եւ ասենք խոսող սարքի միջոցով իր ասելիքը ասել, աշակերտը կարող է չխոսել, մեր իրականության մեջ վերադառնանք մեր կոնտեքստ, չունենալ խոսող սարք, այդ դեպքում ինքը կարող է պատին փակցված նկարների հայացքով նայելով ճիշտ պատասխան ասել։ Մենք միշտ ուսուցիչներին այս թեմայով դասընթաց անելիս այդ օրինակը բերում ենք, եթե ես ձեզ հիմա սովորեցնեմ, որ սա սպիտակն է, իսկ սա կապույտը, եւ հերթով հարցնեմ, թե որ գույնն է, դուք հերթով կպատասխանեք, բայց այն աշակերտը, ով որ չի խոսում, չի կարողանա ասել կապույտ, եւ իմ հետեւությունը կլինի, որ նա կապույտ գույնը չի սովորել։ Այդ պատճառով իմանալով դա, այս աշակերտին կամ առհասարակ դասանում կարելի ասել ցույց տուր կապույտը, ցույց տուր սպիտակը, ցույց տուր։ Այս դեպքում այդ աշակերտը ցույց կտա ու մենք հասկանանք, որ ինքը գույնը սովորել է։ Այսինքն մենք կարող ենք հարցը այնպես ձևակերպել, աշակերտին այնպես հնարավորություն, այնպիսի արտահայտվելու հնարավորություն ընձեռել, որ ինքը չկարողանա գիտելիքը, տեղեկատվության յուրացումը ցույց տալ եւ թյուրն բռնում ստեղծվի, որ ինքը չի սովորել կամ չի ընկալել տվյալ նյութը։ Եվ ներգրավման բազմազան տարբերակները, նոր հենց պլենարում մենք լսեցինք այդ ձանձրույթի մասին, հա, հիմնական կարմիրթելով ձանձրույթներ անցնում դասախոսության միջով, նյութը լսեցինք եւ այո, եթե աշակերտը ձանձրանում է, նա չի ներգրավում, նա չի մասնակցում եւ հետեւաբար արդյունավետ չի լինում դասապրոցեսը, եւ ներգրավելու համար էլի տարբեր մոտեցումներ կարող են կիրառվել, մասնավորապես ենթադրենք, աշակերտներից մեկը կարող է լսողության խնդիր ունի ու չի կարող խոսել, մենք կարող ենք խմբային աշխատանքում իրեն հանձնարարել նկարել։ Աշակերտը մեկ այլ խնդիր ունի, բայց մեկ այլ ուժեղ կողմ ունի, այդ ուժեղ կողմը կարող ենք կիրառել, որպեսզի իրեն էլ ներգրավենք մեր դասապրոցեսում։ Մենք հիմա դերային խաղ ենք խաղալու։ Այսինքն դուք բաժանվելու եք խմբերի, մենք լինելու ենք ձեր ուսուցիչները, դուք լինելու եք աշակերտները, ու մոտավորապես եմ ասում, որովհետև տեքստեր, որոնք ձեզ պիտի բաժանենք, երկրորդ դասարանի, երկրորդ երրորդ դասարանի ընթերցանության նյութեր են։ Համարենք, որ դուք երրորդ դասարանցիներ եք։ Դուք
Դուք բաժանվում եք երկու խմբի։ Մենք ձեզ տալիս ենք յուրաքանչյուրից տալիս ենք տեքստ։ Ամեն խմբի մասնակիցները ունենում են միևնույն տեքստը։ Ձեր հանձնարարությունը հետևյալն է. Ուշադիր կարդում եք տեքստը եւ խմբով պատրաստում եք ձեր տեքստի պրեզենտացիան, այսինքն ձեր մյուս խմբի ներկաներին, հա ձեր դասընկերներին պիտի ներկայացնեք ինչ տեքստեր, ինչի մասին էր եւ այլն։ Նույնը անում է մյուս խումբը։ Հետո մենք անում ենք հարցում, հարցեր ենք տալիս տեք երկու տեքստերի վերաբերյալ եւ երկու տեքստերի վերաբերյալ հարցերին էլ երկու խմբերը պատասխանում են, այսինքն նենպես որ ձեր այն տեքստն է, դուք այն տեքստին հարցերին եք պատասխանում, պարզ է, չէ՞։ Այո, չեն լսում եւ չեն խոսում։ Բա։ Այո։ Թարսեի կոչը։ Զորթոտ կենթանի է։ Ձակուկները, արջի ձակերը փոքր է, արհետից էլ փոքր։ Ուշադիր լսեք, դուք հարցախույզին մասնակցելու եք։ Արջը մեղր շատ է սիրում։ Պես։ Նաև սիրում է հատապտուղներ, ձկներ։ Կորտեր։ Արջը սիրում է խնձոր, տանձ, մրգեր ուտել։ Մի քիչ էլ շարունակեք։ Ձմռանը արջը իր ձակուկների հետ ապրում է որջում։ Պասի ձմեռը ոնց է ապրում է որջում։ 5 րոպե, 10 րոպե։ Նրա ձակուկները, մեծ ձակուկները, մեծ ձակուկները օգնում են փոքրերին։ Հա, մեղվից արջը չի վախենում։ Թույլ եք տեսնում։ Դուք տեքստը ամբողջությամբ ներկայացրեցիք։ Եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, ասել եք։ Իհարկե։ Նկարի վրա արջը որջում է։ Մեծ աչքերի Մի քիչ այնպես պատմեք, որ ձեր ընկերներին հետաքրքիր, համ էլ լսելի լինի, էլի։ Լավ, արտնացելը աչքերը մեծ են, այդ պահը նկատի ունեք։ Սկսեց արդեն ախորժակը բացվում, սկսեց գերակուր։ Շատ լավ։ Շատ լավ։ Լավ էր, հասկանալի էր, ապրեք։ Նստեք, հաջորդ խումբը, համեցեք։ Արագ մի քիչ ներկայացրեք, որ հետո քննարկմանը ժամանակ ունենանք։ Դա նաև խոտերն ու քնքշաբույրի ծաղիկները բարձրացին իրենց խոնարհած գլխիկները։ Երկնակամարում շողաց հրաշեք արևը և հավքերը երգեցին ծաղիկներն ուրախ քրքջացին, տերևները պարունեցին։ Երեմը, Օֆելիան և Էմման նստեցին ծաղկած սալովենը տակ և լսեցին հրաշք պատմություն։
Շնորհակալություն։ Ապրեք, նստեք։ Հիմա հերթով անցնենք մեր կիրառած մանրուքների վրայով, հասկանանք այդ UDL-ը որն էր այստեղ, որն էր ուսուցման համընդհանուր ձևավորումը։ Տեսեք, դուք հիմա հարցերին պատասխանում եք, եթե մենք իրականում դասանելիս լինեինք, ես մոտս պիտի նշումներ անեի, որտեղ Վիկան անցկացնում էր հարցախույզը, ես նշումներ կանեի, թե ովքեր սխալվեցին։ Լավ, այդ նկատի ենք ունենում, որովհետև դրանով մենք հասկացանք, ով որքանով ընկալեց տեքստը, ով որքանով էր ուշադիր եւ ում համար ավելի արդյունավետ եղավ կամ ոչ այդքան արդյունավետ դասը։ Հետո դա շատ կարևոր է մշտադիտարկման համար, որտեւ եթե մի առժամանակ դուք այդ նույն երեխայի անվան դիմաց ունենում եք նշումներ, որ ինքը հարցախույզի ժամանակ սխալ է պատասխանել հարցերին, դա արդեն ահազանգ է, որ գուցե ինքը դժվարանում է ընթերցել կամ գուցե ինքը դժվարանում է ընթերցածը ընկալել։ Լավ, հիմա հասկանանք, թե ինչը ինչի համար արվեց, հարցերին դուք եք պատասխանելու։ Նկատեցիք, որ մի էջի վրա երկու տեքստ ունեիք, ինչու և ինչպիսին էին այդ տեքստերը։ Անի, կարծում եմ նրա համար, որ եթե ձևակերպումը չընկալի աշակերտը, ասին հաջորդին ու միգուցե այլ ձևակերպմամբ ճիշտ ընկալի։ Լավ, այլ ավելի պարզեցված էր, դուք ներողություն, հերթով խոսենք, շատ լավ։ Մենք չտեսնող եւ չլսող երեխաներ, որոնց համար ավելի այս պարագայում ավելի նպատակահարմար է, որ իրենք հենց տեքստին ինքը հասկանեն, քանի որ մենք այնտեղ ունենք ավելի երկրորդ ավելի հարցակետ եւ կոնկրետ մեծ վերքեր այս երեխաների համար, որ բովանդակություն է հասկանալ։ Լավ, լավ, Մհեր, ես կարծում եմ առաջին դեպքը աշակերտների համար էր, ովքեր ավելի աղքատիկ բառապաշարում էին եւ կդժվարանային երկրորդ տեքստը հասկանալ, այս տեքստի բառապաշարի բարդության բոլորը ճիշտ եք, միայն մի բան ավելացնեմ, նաև ընթերցանության դժվարություն ունեցող երեխաների համար։ Ես այդքան միայն համաձայն չեմ տեսողության լսողության խնդիր ունեցող երեխաները, որովհետև երեխան կարող է տեսողության լսողության խնդիր ունենալ, բայց փայլուն կարդալ եւ ընկալել։ Լավ, չնույնացնենք դժվարությամբ կարդացող կամ ընկալման դժվարություն ունեցող երեխաների հետ։ Այո, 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 այսինքն, եվ տեսեք սա ինչի համար է, մենք ես քննարկումը հետո եկեք շարունակենք, ուղղակի հիմա մի քիչ տապում եմ, որովհետև ժամանակի խնդիր ունենք, ուզում եմ բոլոր հարցերի վրայով անցնենք։ Դասավորությունը, ինչու է սկզբում պարս տեքստը, հետո ավելի երկար ու բարդը, որպիսի, տեսեք, իրականում ովքեր որ դժվարանում են կարդալ, մի կերպ էս փոքրը կկարդան, ովքեր որ արագ կարդում են, իրենք երկուսն էլ կկարդան, եւ սա արդեն համընդհանուր ձևավորման երրորդ սկզբունքն է, ներգրավվածությունը ապահովել։ Մենք այս տեքստերի այս դասավորությամբ ապահովում ենք բոլոր աշակերտների ներգրավվածությունը եւ զբաղվածությունը ամբողջ դասի ընթացքում։ Լավ, անցնենք երկրորդին։ Երկրորդը, մեծ տառաչափով տեքստը արդեն իմացանք, ընթերցանության այդը, տեսողության խնդիր ունեցող աշակերտի համար էր։ Տեքստերի հերթականությունը նույնպես, նկարելով ինչու ներկայացրեցինք տեքստերը, հերթով, հերթով, Մհեր, Մհերից ենք սկսում։ Ես ներկայացման ձևերի բազմազանությունը ապահովել։ Այո, այո, դուք էստեղ… Այսինքն բացի նկարից մենք ներկայացրեցինք նաև պատմելով, եթե միայն պատմելով, դուք ինչ պետք է անմատեք, եւ տեսնելով։ Եվ տեսողական ընկալումը ավելի շուտ է լինում մարդկանց, տպավորիչ է լինում, այո, ես չլսողնի, միգուցե ժեստերով իմացող չկար եւ միակ տարբերակը կարդալուց բացի, եւ նույնիսկ կարող է ես դժվարություն ունենալ կարդալու հետ, այդ դեպքում ապա նկարելը միակ, այո, այստեղ ձեր ասացի հիման վրա ավելացնեմ Մհերի ասացին, այսինքն, Մհեր, դու ասեցիր բանը, բազմազանությունը մատուցման պլյուս նաև ներգրավվածության ապահովումը, այսինքն մենք այս միջոցով ապահովեցինք դասարանում բազմազան կրթական կարիք ունեցող աշակերտների ներգրավվածությունը գործընթացին։ Ներգրավվածությունը նաև ոնց ապահովեցիք, դուք հարցրեցիք ովքեր են սիրում նկարել, ովքեր ունեն, այո, այսինքն նայեցիք աշակերտի նախասիրությանը, բնականաբար ես ավելի հետաքրքրված եմ ես աշխատանքով, ըհը, քան եթե օրինակ լիներ վարժություն, որտեղ ես նորից
ասենք, լսել չի մնալով, կարա իր կարթա եւ ինչ որ բարեր լրացնի։ Այո, այո։ Այո։ Շատ լավ։ Եվս մենք ասեցինք, որ տեքստը վերաբերում է երկրորդ դասարանի աշակերտների, այսինքն այդ տարիքում մենք նկատի ենք ունենում մտածողության ձևը, ապրանքական եւ ինչ որ եք տեսնել։ Այո։ Արագ եկեք ասենք, ինչու ընդգծեցինք սկզբում որոշ գույներով տեքստը, ինչ եք կարծում։ Ասեք։ Նշվեց, որ այս երկու տեքստը տարբերվում են նրանով, որ բարապաշտարի առումով իրենք տարբեր հարցերից, բայց այստեղ օրինակ ինձ մոտ այնպես ստացվեց, որ ինձ համար երկրորդ տեքստի այդ առաջին հատվածում քիչ բացասական բաներ առաջացել, զուտ այդ մուգ բառը, ու այն որոնք որ հասկացա։ Շատ լավ։ Սրա հետ մեկնաբանությունն էլ անեմ, դրսի ձայները ինձ անհանգստացնում են, մենք հետ ենք ընկել ժամանակից։ Տեսեք, ես ուսուցիչն եմ եւ ուզում եմ հասկանալ, արդյոք իմ բոլոր աշակերտները այդ թվում չլսող եւ չխոսող ընկալել են տեքստի բովանդակությունը։ Ձեր ընդգծածով ես հասկանում եմ, որքանով եք դուք հստակ ընկալել, եթե սա ռեալ դաս լիներ, մենք գույները կպայմանավորվեինք։ Ասենք պատմության դասին ուսուցիչը կարող է ասել, տվյալ պարբերությունում կարդում ես հաղթանակի մասին ընդգծիր կարմիր, կարդում ես պարտության մասին ընդգծիր սև, եւ հետո վերլուծելով այս ընդգծված տեքստերը կարող են հասկանալ, որքանով են աշակերտները բոլոր այդ թվում լսողության խնդրով ընկալման դժվարությամբ ընկալել տեքստը։ Եկեք հասկանանք, ինչու էին ԱԲ տարբերակներով հարցերին պատասխանում։ Այսինքն ավելի հետաքրեր բոլորիս համար։ Մենք ժամանակ շահեցինք, բայց արել ենք լսողության խնդրով երեխաների համար, ովքեր հարցին չէին կարող պատասխանել։ Չէ՞, նույն նպատակով սահիկա շարներ, արել ենք, որ այդ աշակերտ, մենք կարող ենք հարցերը ասել, դուք կպատասխանեիք, բայց մենք հարցերը ունեինք սահիկա շարով, որպեսզի լսող երեխաները կարդան հարցերը։ Եվ ընդգծված բառեր ունեինք, նկատեցիք հարցերում եւ պատասխաններում, ինչու՞։ Չեք նկատել։ Հիմա հետ կգնանք, տեսեք։ Էլի ընկալումը հեշտացնելու համար, եւ եթե աշակերտը ընթերցանության դժվարությունի ու այդ ամբողջը չի հասցնելու կարդալ, ինքը հիմնական հանգուցային բանալի բառերը կարդում է եւ կարող է նույնպես մասնակցել հարցախույզին։ Հիմա ամփոփելով մենք մի քիչ արագացված արեցինք ցավոք, բայց մենք ամբողջ օրվա ընթացքում այստեղ ենք լինելու, ցանկացած հարցով կարող եք մոտենալ։ Հիմա վերջին սլայդը, որ փոխեմ, մեր մեյլերի հասցեներն էլ կան, սիրով կապի մեջ կլինենք, հարցերին կպատասխանենք։ Վերջում մի նկար ենք տեղադրել մեր սահիկա շարի վրա, շատ խոսուն։ Տեսեք, աշակերտները եկել են, պիտի դպրոց մտնեն, պահակն ասում է, սպասեք, աստիճանները մաքրեմ, այս հաշմանդամություն ունեցող երեխային է ասում, հետո նոր թեքահարթակը կմաքրեմ։ Ինքը ասում է, դե թեքահարթակը մաքրեք, դրանով բոլորս կմտնենք դպրոց։ Այսինքն համընդհանուր ձևավորման լավ օրինակ։ Եվ վերջին սլայդն էլ բացեմ, որպեսզի անհրաժեշտության դեպքում մեյլերի հասցեները մեր կարողանաք ձեզ մոտ գրանցեք։ Ընթացքում սուրճի միջում կլինի, բան քննարկումները կանենք, մեյլերով էլ կխոսենք, էլի կգրվենք։ Շնորհակալություն ուշադրության համար։